Pandi uhti ureyev, pandi inkakam, panda leonovura, vkaivatsa de revisiu terror de lice haikakam de regir matenagrutsan mic. Dașta in arcahi hat capes, bnak chutsan hamar, bacarik uhtagna chutsan, e vhavaki urey. Asta e chan karili asil, e fur kruna kan pai karhese homomskas, vets kruni demjev, kruna kan activu chan vazumkar, pandi uhti miak nervor. Et tarațki bnăcțuțan havacumer parverabar imi, iev carele aselam ne heravor tegeri tancar. Iev hirfor aș deportațan bnăcțuțan iev, șat tarber tegeri marti kirenset irenț sarperi masumk ne iev nascarner beretin, iev drancura haistam portetin vira carutze irenț անցելիմ շակութային կյանքի որոշ բեկորներ եւ ոչ միայն այստեղ կա հիմա պանդը այնքան սիրված էր որ ոչ միայն այս գյուղում Գետաշենում կառուցվեց մատուռ եւ շարունակվեց ուխտագնացություն այլև կա այսօր Վարդենիսում Սոտքի մոտ եւս մի կառույց որը կառուցեցին զուգահեռ երկու կարծեք իմաստով մեկը հուշարձան Արցախի պատերազմում զոհվածների եւ հենց դրա մոտ Պանտալեմոնի մատուռ, որով փորձում էին նաեւ բնակչության համար հատկանշական կարևոր հավաքների որոշ ուխտատեղ ունենալ։ Օգոստոսի 20-ին կամ դրան հաջորդող Կիրակի օրն էր, որ Դաշքեսանում գտնվող Պանդի ուխտին կարելի ասել ամբողջ դաշտավարային Արցախի հայությունը, բայց նաև ծրվասները այդ թվում Հայաստանից գնում էին այդ ուխտին մասնակցելու։ Հիմա այստեղ Հայաստանում կա արդեն տեսնում եք Գետաշեն թաղամասը Հայանիստ գյուղում եւ կա Սոտքի Պանդի ուխտավայրը։ 96-ի մտածեցինք։ Դեմեք բարձան ժողովուրդ, հայ ժողովուրդ, Գետաշենել անվանի ժողովուրդ։ Մտածեցինք ինչ անենք, ինչ անենք, մի երկու հոգով հավաքվեցինք ժողովի։ Ինչ անենք, ինչ անենք, ախպեր ասեցի, արեք մի հատ մեր հավատի համար մեր պանդը որդե եղելա մի սարի վրա, որ Ադրբեջանը մի ինչքան հայեր են եղել, այդ հայերը ամեն ժամանակ, այսօր ինչ օր է, այսօր հենց առաջի պանդի օրն է եղել, որ մենք բարձրացել ենք Ադրբեջանի հայությունը, եկել, բացվել են եկել դաժե, այդ պանդի տակովը նույն ռազմերի մի քիչ դրանից մեծ։